Արդյոք այս պահին մենք ունենք հնարավորություն ընդդիմադիր դաշտը համախմբելու եւ համատեղ պայքարի դուրս գալու ներկա իրավիճակի դեմ։ Նայած մենք ինչ ենք հասկանում համախմբելու տակ, ինչ ենք հասկանում։ Եթե հասկանում ենք, թե ինչքան ընդդիմադիր կա, սաղին հավաքել, սենց ասել, սաղդ միասին է, տենց չի լինելու։ Մենք մեզ չխաբենք։ Կոնկրետ նպատակի շուրջ, այո, ես տեսնում եմ, որ հնարավոր է համախմբել։ Հնարավոր է որոշակի պայմանավորություններ ունենալ տակտիկական առումով։ Բայց որ ասես սա սենց շատ տարբեր են, եւ մոտեցումների հարց կա, եւ անկալումների հարց կա, եւ անձնական հարաբերությունների հարց կա։ Մեկ նպատակի գնալ, խաղի կանոններ ֆիքսել, իրար հետ պայմանավորվել, իրատեսական եմ համարում։ Հաջողության հասնողները հետո կոալիցիա կազմեն, միասին աշխատեն, այո։ Սա այն դասական մոդելն է, որը ամենտեղ աշխատում է։ Եթե, օրինակ, ընտրությունների ինչ որ պահ է գալիս, այդ ընտրությունների ժամանակ դաշինքներ ձևավորել, այո։ Բայց մի դաշինք ձևավորել, որտեղ կարող են լինել 15 միավոր կամ 20 միավոր, ոչ, իրատեսական չի։ Չի աշխատելու դա։ Մենք մեզ չխաբենք։ Բարի ցանկությունները միշտ չի, որ աշխատող սենց բանաձև է, էլի։ Դուք նախկինում նշել եք, որ ձեր կառավարության ընթացքում կրթության ոլորտում եղել են թերացումներ։ Ըստ ձեզ, 90-ականների պատերազմի մասն է խոսքը, հետպատերազմյան կառավարման ընթացքում կրթությունից բացի այլ ոլորտներում եղել են թերացումներ, թե ոչ։ Եթե միայն կրթության ոլորտում են եղել թերացումները, կարող եք ավելի մանրամասնել, թե կոնկրետ ինչ թերացումների մասին է խոսքը։ Եթե այլ ոլորտներում նույնպես եղել են թերացումներ, կխնդրեի այդ մյուս թերացումների մասին էլ ավելի մանրամասնել։ Շնորհակալություն։ Ես չեմ կարող հիշեմ, ես հիշում եմ, որ այդ բանը ասել եմ կրթության ոլորտի վերաբերյալ, չեմ հիշում ինչ կոնտեքստի մեջ էր։ Նայեք, երևի չկա իշխանություն, որը կարող է ասել, որ իր իշխանության ժամանակ ամեն ինչ լավ էր։ Իհարկե չէ։ Ուղղակի տենց չի լինում։ Հատկապես, երբ որ ինչ որ մի քանի տարի անցնում է, հետադարձ հայացքով, տենց մի քիչ մարդ այլ կերպ է նայում այն ժամանակվա արդյունքների վրա։ Իհարկե եղել են թերացումներ, բայց պետք է գործը միշտ գնահատվի, դու ինչից ես սկսել, ուր ես հասցրել։ Եւ ամեն մի ղեկավար իր պաշտոնը թողնելուց ինքը պետք է հաշվետու լինի ոչ թե ասենց աբստրակտ, լավա թե վատա։ Ինքը ինչ վիճակում է ընդունել իշխանությունը եւ ինչ վիճակում է հանձնում իշխանությունը։ Նույնը վերաբերում է կրթական համակարգին։ Տվյալ դեպքում նախարարը ինչ վիճակում է ընդունել համակարգը եւ ինչ վիճակում է հանձնել։ Ես կարող եմ ասել, որ կրթության հիմնական բարեփոխումները արվել են հենց այդ ժամանակ, երբ որ այդ Բոլոնիան բաները մենք եւ օրենսդրության փոփոխություն եւ իրականացում, օրինակ դպրոցների կառավարման մոդելը։ Իմ ժամանակ ենք մտցրել այդ կառավարման մոդելի, ծնողների խորհուրդ եւ այլ եւ այլ, փորձել ենք կապը ստեղծել դպրոց, ծնողներ, մենք ըստ էության քիչ բան ենք հորինել։ Հիմնականում այն մոդելները կայացած երկրներում հաջողված մոդելները համաշխարհային բանկից այդ ռևյունները իրենց վերցնում էինք եւ փորձում էինք կիրառել։ Այդ երկրների հետ կապվում էինք։ Այդ երկրներից փորձագետներ էին գալիս մեր մոտ, օգնում էին օրենսդրությունը բարեկարգել եւ հետո իրականացնել։ Այդ ճանապարհին բազմաթիվ պրոբլեմներ կային, բայց կարևոր հիմա գնահատենք, ուղղությունը ճիշտ ենք վերցրել թե չէ։ Իմ տպավորությամբ ուղղությունը ճիշտ ենք վերցրել։ Թերություններ կային, այո։ Կրթության մեջ իմ համար մի քիչ դա ավելի հեշտ էր անել։ Ես ինքս որ կուսակցական չէի։ Ես հետևում էի, որ օրինակ դպրոցի կուսակցականացումը չլինի, որովհետև միշտ այդ ձգտումը կա։ Դպրոցը մի ժամանակ, օրինակ հատկապես գյուղական վայրերում դպրոցի տնօրենը այդ գյուղում լուրջ դեմք էր, որի ազդեցությունը տրամադրությունների վրա մեծ էր։ Սեն հիմա ինչ ենք ասում, ձեր սերունդը լավ գիտի, ինֆլուենսեր, չէ՞, ասում եք սենց բաներով։ Այն ժամանակ այդ գյուղի մակարդակով դպրոցի տնօրենը լուրջ ինֆլուենսեր է։ Սոցցանցեր հալա չկային, այդ Instagram-ներ եւ այլ, որ լավ սիրուն նկարվես, բան անես, բայց դպրոցի տնօրեն, եթե մինտեղ փոքր քաղաքում հիվանդանոց կար, այդ բանը գլխավոր բժիշկ է այդ հիվանդանոցի, իսկ ու կուսակցությունների մոտ այդ ձգտումը կար անպայման իրենց դիրքերը ուժեղացնելու համար այդ առանցքային ինֆլուենսերների այն ժամանակվա ներառյալ կուսակցական դարձնել։ Համալսարանների ռեկտորներ։ Եւ ես մի բան եմ, մի ժամանակ ասեմ, հանրապետականներն էլ այդ ճանապարհի վրա սենց բավական ներդրում ունեցան, բայց սա բնական բան է, բնական ձգտում է կուսակցությունների կողմից։ Ես, քանի որ կուսակցական նախագահ չի, զսպում էի դա։ Իսկապես զսպում էի, որովհետեւ ինձ հետաքրքրություն, այդ հետաքրքրությունը չկար։ Օրինակ, տեղական ինքնակառավարման մարմինների, դուք տեսնում եք ինչ կարգի ուշադրություն են հիմա դարձնում։ Հանկարծ մինտեղ մեկ ուրիշ չընտրվի։ Օրինակ, իմ ժամանակ իմ համար մեկ էր։ Ես մարդկանց ասում էի, լսեք, այդ ժողովուրդը ում ուզում է թող ընտրի։ Մեկը ում ընտրի, մեր հետ աշխատելու է։ Չի կարող համայնքապետը, հա կարող անդիմադիր հայացքներ ունենա, Աստված իր հետ։ Բայց այդ համայնքապետը չի կարող հաջողվել որպես համայնքապետ, եթե իշխանությունների հետ նորմալ հարաբերություններ չպահի։ Մի թշնամացրեք, բան մի արեք։ Շատ են եղել դեպքեր, երբ որ բան ենք անում, այդ տեսանկյունից զսպում էի։ Հետո նայեք, իմ ժամանակ յուրահատկությունը նաև ինչ էր, մենք, ես ունեցել եմ երկրորդ հինգամյակը կոալիցիոն կառավարություն, առաջին հինգամյակը հայտարարված չէր, բայց փաստացի էլի կոալիցիոն կառավարություն էր։ Եւ այն ժամանակ հատուկ բան ենք անում, օրինակ նախարարը մի կուսակցությունից է, տեղակալը մեկ ուրիշ կուսակցությունից է, մյուս տեղակալը մեկ ուրիշ կուսակցությունից է։ Արդեն այդ մոդելի մեջ չի կարող նախարարը եւ հա քաղծառայության օրենքն ենք ընդունել, եւ ինքը չի կարա իր աշխատակազմը, նախարարը գալիս է, սա են փոխում է, տուն է ուղարկում, իր թայֆ են հավաքում։ Իսկ թայֆայության դեմ պայքարի ամենից հզոր գործիքը եղել է քաղծառայության համակարգը։ Հետո քանդեցին այդ համակարգը, ուղղակի քանդեցին։ Բայց երբ որ դու ունես քաղծառայության համակարգ եւ նախարարության արիֆտավար այդ բյուրոկրատիա կոչեցյալը, Գերմանիայի ուժը այդ բյուրոկրատիայի մեջ է, գերմանական բյուրոկրատիայի մեջ է։ Հիմա ես փորձել եմ այդ բյուրոկրատիան ստեղծել, որը չպիտի լինի կուսակցականացված, կարող են կուսակցության անդամ լինել, բայց ինքը պաշտպանված է օրենքով։ Այդ բյուրոկրատիան, որ ստեղծում ես, նախարարը մի կուսակցության անդամ է, տեղակալը մեկ ուրիշ, մեկ ուրիշ, չեն կարա այդ նախարարությունը թայֆա սարքեն։ Չի լինի։ Եվ սա իմ կառավարման ժամանակվա այդ ամենից երևի հաջողությունների ամենից մեծ գրավականներից մեկը դա էր։ Եվ այդ խորհրդի ղեկավարը, քաղծառայության խորհրդի ղեկավարը, ուղղակի հաջող մարդ էր, ինքը պրինցիպիալ պահում էր։ Մենք այն ժամանակ դա ձևավորեցինք, հետո քանդվեց։ Համակարգը այսօր կարելի ասել գոյություն չունի։